Սինամտատը 2 օր առաջ 87 տարեկան հասակում Գյումրի բժշկական կենտրոն տեղափոխվեց ձախ կողմը թուլացած։ Տաճան ծերդ տնգի ծերս կտնգի շպալեն վեր գգիր, ուշ չկար վեր ես ատ, ես ես գիրագին եմ ասի իրանց, իրան գնձի պրգիլ եմ բալաճան։ Անկախ իր կամքից Սինամ Խաչատրյանը դարձավ Գյումրի բժշկական կենտրոնում սուր իշեմիկ կաթվածի բուժման ծրագրի առաջին շահառուն։ Հիմա լավ է, մի քանի օր հետո դուրս կգրվի հիվանդանոցից։ Գյումրի բժշկական կենտրոնի սուր իշեմիկ կաթվածի բուժման ծրագրի բաժանմունքը պատրաստ է ընդունել հիվանդներին ու բուժման պետական ծրագրով համապատասխան օգնություն ցուցաբերել երկու մեթոդներով. Թրոմբոլիտիկ թերապիա և թրոմբեկտոմիա։ Առաջինը դա հատուկ դեղորայքի ներարկում է ներերակային ճանապարհով, որը ունի տրոմբեր քայքայելու հատկություն և դեղի ազդեցությամբ քայքայվում է ուղեղի անոթը խցանած տրոմբը և անոթը բացում է, ուղեղի այն շրջանառությունը կարգավորվում է։ Եվ երկրորդ մեթոդը վիրահատական մեթոդ է, երբ ոտքի զարկերակից մենք մուտք ենք գործում, բարձանում ենք վերև, հասնում ենք ուղեղի անոթին, որը որ տրոմբով փակվել է և տրոմբը մեխանիկորեն հեռացնում ենք։ Մարզային կենտրոնները միշտ ծրագրի սկսման օրվանից միշտ նպատակադրված եղել զարգացնել ծրագիրը և ընդլայնել մարզային կենտրոններով։ Առաջին մարզային կենտրոնը ոչ բնականաբար պետք է լիներ Գյումրին, որովհետև բոլորս է դա դրամաբանականը, երկրորդ քաղաքն է հանդիսանում։ Մայրաքաղաքից հետո Շիրակը մարզերից առաջինն է, որտեղ ներդրվել է ծրագիրը։ Նախկինում հիվանդներին պետք էր հասցնել Երևան, ինչը կաթվածի պարագայում ռիսկային է, երբեմն ոչ արդյունավետ։ Այս ծրագրով հնարավոր կլինի փրկել կյանքեր։ Այս բուժումները շատ էֆեկտիվ են, շատ ավելի էֆեկտիվ են, քան նախկինում արվող բուժումները։ Ուղղակի այս բուժումները ունեն մի կարևոր սպեցիֆիկա, այս բուժումները հնարավոր է իրականացնել շատ կարճ ժամանակի ընթացքում։ Օրինակ թրոմբոլիտիկ թերապիան հնարավոր է իրականացնել հիվանդության նշանները սկսելուց ոչ ավել, քան 4.5 ժամվա ընթացքում։ Ծրագիրն իրականացվում է պետպատվերի շրջանակներում բոլորի համար բժշկի ցուցումով, բացառությամբ որոշ դեպքերի։ Քանի որ 4.5 ժամ է այդ ժամանակահատվածը, որ կարող ենք դեղը ներարկել, հիվանդը կարող է քնել, առավոտ արթնանալ կաթվածի նշաններով և մենք արդեն իրավունք չունենք այդ դեղը ներարկել, որովհետև վերջի անգամ իրան լավ տեսել են քնելուց առաջ և ստացվում է, որ առավոտյան մինիմումը 7-8 ժամ անցել է դրանից և մենք ուղղակի բժշկական առումով իրավունք չունենք այդ դեղը ներարկելու։ Սկզբնական ամիսներին Գյումրի բժշկական կենտրոնում կաշխատեն Էրեբունի բժշկական կենտրոնի մասնագետները մասնագիտական օգնություն ցուցաբերելու նպատակով։ Զուգահեռ իրականացվում են նաև վերապատրաստումներ Գյումրի բժշկական կենտրոնի մասնագետների համար։ Հիմա մինչև այս ծրագիրը սկսելը, օֆիցիալ այդ վերապատրաստման ծրագիրը դեռ չկար, բայց Գյումրի նյարդաբանները եկել են մեր մոտ, ներկա են գտնվել մեր բուժման ծրագրին, մոտ 5-6 ամիս պարբերաբար այցելել են մեր մոտ։ Այստեղ կարևոր է պետության ներդրումը, որ տրամադրում է այդ ֆինանսական միջոցները, որպեսզի այս ամեն ինչը հասանելի դառնա բնակության համար, որովհետև սա շատ թանկարժեք բուժումների մասին է խոսքը գնում։ Երկրորդը շատ կարևոր է մասնագետների խումբը, որոնք որ մեթոդական և այլ աջակցություն են մեզ ցուցաբերում։ Մասնագետները կարևորում են պետության ծրագիրը երկրի հյուսիսում կյանքի կոչելու նախաձեռնությունը, որովհետև կաթվածը համարվում է Հայաստանում մահվան հասցնող երկրորդ, իսկ հաշմանդամության հանգեցնող առաջին հիվանդությունը։ Տիգրան Ուղղինյան, Խանհովանիսյան, այսօր։